Ողջույններս ողջույն։ Ես շատ վաղուց, այս կամերան չի ուզում ինձ ենթարկվի, շատ վաղուց վլոգ չեմ նկարել, ու չգիտեմ ինչի չէր ստացվում վլոգ նկարել, չեմ կարա ասել, ուղղակի չէր ստացվում, անկեղծ ասած։ Այստեղ լանշկան փոփոխություններ ունի, չհաշված քիչ առաջ ենք արթնացել, չոլ չկա ա կտրեմ, չոլ կա։ Մենք այսօր իրականում առիթ ունենք, շերտուկս է ճղել եմ, առիթ ունենք, հուսամ բոլորդ լավ եք, շատ եմ կարոտել, ճիշտն ասած, մեր վիդեոներին, մեր մեկնաբանություններով շփվելուն, ամեն ինչին։ Դրա համար որոշեցի այսօր, մի վայրկյան ես էսի անջատեմ, որովհետև ահա որ շատ է ուզում շարժվի, մեկ վայրկյան։ Որոշեցի այսօր, քանի որ տեղ եմ գնալու, վլոգ սկսենք, ծնունդ ենք, հա, ու այդպես վլոգը կսկսենք, քանի որ պետք է գնամ խանութ, մի քանի բան անենք, էսի ավելի լավ է այսպես հանենք, որովհետև ինձ ներվայնացրեց այս պաստավկայի վրայի, որ պետք է գնա աջ ու ձախ, շատ-շատ է շարժվում, չափից շատ։ Այդպես, ինչ փոփոխություններ մենք ունենք, ես վերջին անգամ երևի թե վլոգ գցել եմ թե հոկտեմբերին, թե սեպտեմբերին, արդեն երկար ժամանակ է, որ վլոգ չեմ տեղադրել։ Այն ժամանակ անբոքսինգներ էի գոնե նկարում գցում, հետո էդ էլ չարեցի, որովհետև անկեղծ ասած, չէր ստացվում, ժամանակը չկար։ Իսկ հիմա այս պահի դրությամբ ժամանակը կա, մենակ եմ։ Մարկոսը սկսել է բլբլալ, խոսել ամբողջ օրը՝ մամա, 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 օգնի, մամա տուր, մամա արա, մամա սենց։ Մենք շատ երկար ժամանակ այս մուլտիկները չէինք նայում, ինձ օգնեմ, ինձ սկսել է հիմա խոսքեր ասել, մեկ-մեկ միացնում եմ, բայց հեռախոսով ոչ մի ձև, կատեգորիկ ոչ մի մուլտիկ չէինք նայում, փոխեցինք մեր առօրյան, կարելի ասել, որովհետև ահավոր էր արդեն։ Այդտեղ մուլտիկները կտրվեց, քիչ-քիչ սկսեց բլբլալ։ Իհարկե գիտեմ, կան երեխաներ, ովքեր որ մուլտիկ են նայում և խոսում են, բայց մեր մոտ շատ հետ գցեց։ Հիմա որ սկսել է բլբլալ, մեկ-մեկ թողնում եմ այդպես մի 10 րոպեով մուլտիկ նայի։ Պեսի, գնանք մի հատ Մարկոսը բարևի։ Մարկոս, ասա բարև։ Ասա բարև։ Բարև։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ո՞նց ես, իրա լեզվով ասում։ Ոայ, շի, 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 կյոնքը զետի, նախ ինքն իրան ա անում։ Մի այդպես արա կպչանա։ Արի թվերը հաշվենք, լսեն, հա։ Ասա 0։ 0։ 1։ 1։ 2։ 2։ 3։ 4։ 4։ 5։ 5։ 6։ 6։ 7։ 8։ 8։ Հա, ես չասի, 9։ 8։ 8, 9։ 9։ 10։ 1։ 2։ Դասա մերսի, ինչ բառեր ենք սովորել, մերսի։ Մերսի։ Ապրես։ Ապրես։ Մամա օգնի։ Մամա օգնի։ Օգնի։ Խելագարվեմ, օրա, խելագարվեմ։ Ջան, դե նյամարա։ Հեսա ջուրը։ Ջան։ Այդպես փորձում ենք խոսել ու հիասքանչ ա, եկաբանը, որովհետև ինքը չէր խոսում։ Զիո, մե։ Չի թողնելու, ես իմ վիդեոն տեղադրեմ, որովհետև շատ ուժեղ ձայնը գալիս ա։ Մեկ րոպե ձայնը իջացնեմ։ Մարկոսս խոսում էր, բայց խոսում էր, սենց ասած, չիներեն, իրա լեզվով էր խոսում, բլբլում էր, բլբլում։ Հեսա մի րոպե։ Okay։ Okay, ջան։ Ոնես, հա, ապրես։ Դե գնա խաղա։ Այդպես ինքը խոսում էր չիներեն իրա լեզվով, որ ընդհանրապես ոչ մի բան չէի հասկանում։ Հա, ինչ որ շարժուձևից մաման եմ վերջ վերջո կարամ հասկանամ, բայց նորմալ չէր, որ չէր խոսում։ Նու նորմալ էր, բայց դե սպասում էի, էլի, որ երբ ա սկսելու խոսալ, հիմա որ քիչ-քիչ արդեն բացվում ա, ամբողջ օրը մամա օգնի, մամա, մամա, մամա օգնի։ Գնում պարկում ա, ինադու թե չի կարում վեր կենա, ինձ ասում ա՝ արի օգնի, հելնեմ։ Այդպես։ Ժամանակը թռավ, ինքն էլ մեծացավ և այդպես։ Ես այստեղ ճիշտն ասած որոշել եմ մի փոքր նորմալ սնվեմ, շոկոլադի հետ կապված։ Երեկվանից որոշեցի էլ շոկոլադ չօգտագործեմ, քանի որ հենց առաջին հերթին շոկոլադն է ինձ չաղացնում, եթե ես չաղանամ, ու պետք էլ չի օրգանիզմին։ Հիմա էդ իմ միակ են մեծագույն կետն է, եթե կարողանամ ինձ զսպեմ, դա հիասքանչ կլինի։ Այն որ կա, չէ, պետք է նպատակ պահես ու եթե, չգիտեմ դրան ինչ են ասում, բայց լսել եմ դրա մասին, որ երբ որ դու քո սիրած բանից հրաժարվում ես, պասի նման բան ա դառնում, էլի, տիեզերքի հետ կապված, յանի երազանք ես պահում ու քո ամենասիրած բանից հրաժարվում ես, տիեզերքը քո երազանքը կատարում է, պաս ես էլի պահում, չգիտեմ, հիմա ես պաս չեմ պահում ինչևէ, բայց այդ պրոստ օրինակ բերեցի էլի, այդպես մեկին գիտեի, որ այդպես ինչ որ բան արել էր, կարծեմ, ու իր երազանքը կատարվել էր։ Հիմա ես երազանք չեմ պահել, բայց փորձում եմ ամեն ձև շոկոլադից ինձ կտրեմ, հիմա գոնե սրանով, մեկ էլ սրա մի հատ, սի բանանովն է, բայց բանանովն ավելի համով է, քան թե այն մյուսը։ Սրանով գոնե սուրճս խմեմ, ինձ հագեցնեմ շոկոլադից, որտեղ միևնույնն է, մեջը մի փոքր շոկոլադ կա, այնպես չի որ вообще չկա, ավելի լավ է այսպես, քան թե այնպես։ Այդպես, սիրելիներ, շատ ձանձրալի չսկսեմ, որոշեցի մի փոքրիկ սկիզբ տամ ու գնանք հետո պատրաստվենք, իհարկե հələ դեռ շուտ է, հիմա չենք գնալու, բայց հետո կպատրաստվենք, որ գնանք խանութ, մի փոքրիկ նվեր պետք է առնենք ու հետո երեկոյան միասին կգնանք աղջնակի ծնունդը, էլի, չգիտեմ, այնտեղ երեխաներ լիքը կլինեն։ Ջանա, նայում եմ, բեր նայեմ, բեր ցույց տուր, ջանա, բեր։ Լավ, այսպես ես իմ սուրճն էլ չեմ խմի, դրա համար արդեն կհանդիպենք մյուս կադրերում։ Հա՞։ Աբրակադաբրա անենք, դե հացիկն էլ ծամի։ Աբրակա։ Ահա, ուրա, հինգը։ Աբրակադաբրա, ծիբիդոբրա, պամ, պամ, պամ։ Ֆոկուս, ֆոկուս։ Դե, նայ։ Չկա։ Չկա։ Ուրա։ Երկուսը տուր։ Հինգն եմ տարել, ասում է հինգը տուր։ Չկա, դե բեր անենք։ Ֆոկուս, ֆոկուս, աբրակադաբրա, ծիբիդոբրա, տապ։ Ապրի Մակոսը։ Հետո։ Հետո որ թիվն ես տալի։ Սիրելիներս, այսպես մենք դուրս ենք գալի ու քանի որ Մարկոսը արդեն մեծացել է, ինքն է որոշում ինչ շոր հագնի, ինչ կոշիկ հագնի, նույնիսկ իմ շորի ընտրությունն էլ է ինքը արել։ Արի, հագի։ Այդպես ուրիշ շորիկ էի հագել, իրականում ես էլ չէի ուզում այդ հագնել, պահել եմ, ցույց եմ տալիս, որ մեկը հագնեմ ու ցույց տվեց այս շորիկը, ի դեպ այս շորիկը Տեմոյից եմ գնել։ Այդպես, կուրտկաներն էլ ա ինքը ընտրում, իրա կոշիկները, բլուզկաները, եթե չեմ հասցնում ընտրած լինեմ ու հանկարծ դեմը մի քանի բան ա դրած լինում, ուրեմն ինքն ա ընտրությունը կատարում։ Այդպես հիմա մենք այդպես է։ Արի գլխարկն է դնեմ։ Բայց ավտոն չի եկել այդպես։ Դե շարֆը իջացրու։ Այսպես էս էլ իմ լուքն է, շարֆը ուղղակի գցել։ Պակա։ Հաքի հələ, տեսնեմ։ Այդպես էս, ույ, այս շորիկն է, այսպես լավ չի, հա, այսպես անեմ։ Դե շարֆը ուղղակի գցել եմ։ Այսպես է շորիկն է, այս երկար սապոգներով։ Ու գնացինք։ Մարկոս, այդ չեմ ուզում հագնեմ, սա եմ ուզում հագնեմ։ Հա, վсё, ինքը ինձ համոզում է, որ ես հագնեմ եմ մյուս կուրտկաս, քանի որ նրանում շատ շուշուտ ա տեսնում։ Գնացինք, դե։ Գնացինք։ Սիրուն ա։ Սիրուն ա։ Անի, Անի նուր ա։ Անի, կադրս խիստ փչացնում։ Ուր ես գնում։ Մամա։ Մոտ մամայի պաչի, պաչի մամայի, պաչի։ Да, уже понятно. Ասենք այն ժամանակ սաղ փոքր երեխեք էին, իսկ հիմա բոլորը մեծ են, շատ։ Ասեմ սաղ մեծ են։ Ասում ենք հեռվից, հա։ Պուպուշ են արջուկները։ Բայց դե քոնը չի տղաս։ Ուր ես գնում։ Տեսել ես ինչ մեծ արջուկ ա, հələ նայի։ Հենա, հետևդ նայի։ Հետևդ նայի, նայ հենա։ Հենա, ինչ մեծ արջուկ ա, հեսա։ Վայ։ Արջուկ ա։ Մեծ ա։ Մեծ ա։ Ասա պանդա, չէ, ոտքերով մի բարձրացի, կընկնես տղես։ Ասա պանդա, չէ, մի քաշի, մի քաշի։ Ասա պանդա։ Ինչ մեծ պանդա ա։ Ու։ Պուպուշ արա պանդային, պուպուշ։ Պուպուշ արա։ Պուպուշ արա, ձեռքդ կգցի, վայ, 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 վայ։